Ռուսաստանի նախագահին մարդասպան բռնապետ անվանող ԱՄՆ փոխնախագահ նախագահի թեկնածու Քամալա Հարիսին կոշտ քննադատել է Վաշինգտոնում Ռուսաստանի դեսպանատունը։ Հարիսի խոսքերը անընդունելի է անվանել Մոսկվան և հայտարարել, որ փոխնախագահի ասացները վկայում են Վաշինգտոնի իշխող շրջանակների անզորության մասին։ Sirius XM ռադիոին տված հարցազրույցի ժամանակ է Քամալա Հարիսը սկանդալային հայտարարություններ արել, նա ամերիկացի լրագրող Բոբ Վուդվորդի պատերազմ կոչվող նոր գրքի մասին է խոսել, որտեղ գրված է, թե հանրապետական Դոնալդ Թրամփը Պուտինին գաղտնի ուղարկել է COVID-19 թեստավորման սարքավորումներ, այդպես փորձելով ցույց տալ, թե Թրամփը Պուտինի համար ցանկալի մարդ է։ Հարիսը քննադատել է Թրամփին, իսկ Ռուսաստանի նախագահին անվանել մարդասպան բռնապետ։